Շնորհակալ եմ ազգային ժողովի մեծարգող նախագահ, հարգելի պատգամավորներ, քննարկում ենք 2019 թվականի Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի նախագիծը եւ առիթ ունեցել եմ ասելու, որ համարում եմ այս բյուջեի նախագիծը իներցիոն բյուջե, որովհետեւ այն հիմնված է պարամետրերի վրա, որոնք մենք ստացել ենք որպես ժառանգություն, եւ ինչպես ֆինանսների նախարար նշեց իր ելույթում, ընթացիկ քաղաքական քննարկումների եւ որոշումների ազդեցությունները այս փուլում հաշվի առնված չեն նախագծում, ինչը չի նշանակում, որ ցանկացած պահի դրանք չեն հաշվի առնվի եւ ներառվի։ Այնուամենայնիվ ես ուզում եմ ընդգծել, որ բյուջետային մեր քաղաքականության մեջ տեղի են ունեցել էական եւ ես կասեի շրջադարձային փոփոխություններ, եւ ես ուզում եմ հիմա խոսել այդ փոփոխությունների մասին։ Բյուջետային մեր քաղաքականությունը եւ ընդհանրապես մեր տնտեսական քաղաքականությունը կարելի է անվանել աշխատանքի խրախուսմամբ քաղաքականություն, եւ մենք մեր գործունեության հիմքում դնում ենք աշխատանքի խրախուսման տրամաբանությունը։ Ինչ է սա նշանակում։ Այս հարցը մեզ համար ունի խիստ կարևոր գաղափարական նշանակություն, որովհետև քաղաքական մեր գործունեության ողջ ընթացքում, եւ դա արձանագրված է նաեւ մեր կուսակցության ծրագրում, որպես հանրային փոփոխությունների կարևորագույն պայման, մենք համարում ենք անհատական ջանքը։ Այսինքն, երկրում հանրության մեջ չեն կարող տեղի ունենալ փոփոխություններ, առավել եւս պոզիտիվ փոփոխություններ, եթե այդ փոփոխությունների հիմքում ընկած չէ անհատական ջանքը։ Ընդհանրապես, երբ մենք մինչև այժմ սովորաբար ասել ենք տնտեսական աճ, տնտեսական զարգացում, նկատի ենք ունեցել, որ պետք է ինչ որ տեղից, ինչ որ խորհրդավոր մարդիկ կամ ինչ որ խորհրդավոր ընկերություններ գան եւ զարգացնեն պետությունը, եւ կառավարությունն էլ պետք է հիմնականում զբաղվի այդ ընկերությունների հետ հարաբերությունների կարգավորմամբ։ Մենք տնտեսական աճ ասելով նկատի ենք ունենում համընդհանուր ջանքի մեկ տեղում, եւ մեզ համար կարեւոր է, որ Հայաստանի Հանրապետությունում տնտեսական աճի կառուցվածքը փոխվի այնպես, որ նա լինի ներառող։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ մենք մեր քաղաքական խնդիրն է յուրաքանչյուր անհատի համար ստեղծել տնտեսական գործունեությամբ զբաղվելու իրական հնարավորություն, խոսքը թե քաղաքական, թե տնտեսական իրական հնարավորությունների մասին է, եւ մենք այսօր ըստ էության համարում ենք, որ քաղաքական մակարդակում այդ խնդիրը լուծել ենք, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում այլևս չկան մենաշնորներ, Հայաստանի Հանրապետությունում չկան տնտեսական գործունեության սահմանափակումներ, Հայաստանի Հանրապետությունում չկան ներմուծման եւ արտահանման արգելքներ, եւ ըստ էության սրանով քաղաքական նախապայմանները եւ տնտեսական նախապայմանների մի մասը ապահովված է։ Եվ ուրեմն առաջիկա շրջանում մեզ համար կարևորագույն խնդիրը լինելու է հենց տնտեսական նախապայմանների եւ պայմանների ապահովումը, որպեսզի տնտեսական գործունեության ցանկացած ձև լինի մատչելի բոլորի համար դե յուրե եւ հնարավորինս շատ մեծ թվով մարդկանց համար դե ֆակտո։ Ինչ ենք մենք անում բյուջեի համատեքստում եւ առաջիկա շրջանի համար։ Կարևորագույն խնդիրն է, աշխատանքի խրախուսման կարևորագույն որոշումն է, որ մենք ըստ էության որոշել ենք սահմանել մի այսպիսի նոր հասկացություն, միկրոբիզնես, որը ընդհանրապես ազատված կլինի բոլոր հարկերից։ Այսինքն, այն մարդիկ, ովքեր իրենց գործունեությունը կծավալեն 20-ից 24 միլիոն, դեռ քաղաքական քննարկումների մեջ է, մինիմում 20 միլիոն շեմը կլինի, մաքսիմումը 24 միլիոն, այսինքն այստեղ դեռ հաշվարկների եւ քննարկումների փուլ է։ Այդ մարդիկ չեն վճարի ոչ մի հարկ։ Իհարկե որոշակի սահմանափակումներ կլինեն կապված ոլորտների հետ, եւ կլինի նաեւ գոտիականության խնդիր, եւ մենք այս քաղաքականությամբ կփորձենք
խրախուսել հատկապես մարզերում տնտեսական գործունեությունը։ Սա ես ասում եմ, առանձնահատուկ շեշտում եմ, որովհետև ըստ էության կա երկու մոտեցում, որ մենք այս միկրոբիզնեսով զբաղվող եւ իրենց կարիքները հոգալ չկարողացող կամ խնդիրներ ունեցող մարդկանց ասենք, որ գիտեք ինչ, մենք ընտրություններից առաջ կներեք չակերտավոր, ձեզ կոգնենք, ընտրակաշ արկ կբաժանենք, կամ չգիտեմ ինչ-ինչ այլ մեթոդներով կաջակցենք ձեզ, մենք փոխարեն ուրիշ ճանապարհով ենք գնում, մենք ասում ենք, բացում ենք ձեզ համար հնարավորությունը, որ դուք ինքներդ արժանապատիվ աշխատանքի միջոցով կարողանաք վաստակել ձեր ընտանիքի հացը եւ ձեր ընտանիքի բարեկեցությունը։ Ընդ որում շատ կարեւոր է, նաեւ եկամտահարկի համատեքստում եմ ես ուզում ասել, շատ կարեւոր է ընդգծել, որ միկրոբիզնեսի համար կլինի հնարավորություն, որ միջև 3 աշխատող ունենալու պարագայում նրանց աշխատողների համար եկամտահարկի բոլորովին ուրիշ ռեժիմ կգործի, այսինքն նրանք ոչ թե կհարկվեն աշխատավարձի 23%-ի չափով, ինչպես մյուսները, այլ նրանք ուղղակի 5000 դրամի հաստատագրված վճարով կարող են լուծել եկամտահարկի խնդիրը, այսինքն առավել շահավետ պայմաններ ունենալ։ Հաջորդ հարցը, որ մենք լուծում ենք եւ այդպիսով խրախուսում ենք աշխատանքը, դա եկամտահարկի համահարթեցման նախագիծն է։ Ինչպես գիտեք, մենք ասել ենք, որ 36 եւ 28% եկամտահարկերի չեսնելու եւ դարձնելու ենք համահարթ բոլորի համար 23%։ Սա աշխատանք է երկու ուղղությամբ։ Առաջինը, դա մենք ըստ էության խրախուսում ենք բարձր աշխատավարձերով նոր աշխատատեղերի ստեղծումը, եւ երկրորդը, մենք այս եւ մյուս փոփոխություններով ըստ էության հավելյալ մոտավորապես 50 միլիարդ դրամ ենք ներարկում տնտեսության մեջ։ Այսինքն մոտավորապես 50 միլիարդ եւ ավելի գումար մենք ոչ թե հավաքագրում ենք պետական բյուջե, այլ ըստ էության թողնում ենք մարդկանց մոտ եւ թողնում ենք շրջանառության մեջ։ Եվ այս 50 միլիարդը շատ մեծ եւ կարեւոր ներարկում է մեր տնտեսության մեջ, այնքանով, որ յուրաքանչյուր տնտեսվարող կարող է հայտ ներկայացնել այդ 50 միլիարդից իր կոպիտ ասած չափաբաժինը ստանալու։ Բացի այս, իհարկե, սա նշանակում է նաև աշխատավարձերի որոշակի բարձրացում, որովհետև շատ է քննարկում, ասում են ոնց, պետական բյուջեում աշխատավարձերի բարձրացում չկա, բայց մարդկանց եկամտահարկը, երբ որ 13 կամ 5%-ով նվազում է, դա նշանակում է, այդ քանով համապատասխանաբար իրենց աշխատավարձը ավելանում է։ Եվ ընդ որում, ես ուզում եմ էլի հնարավորությունների ստեղծման համատեքստում ընդգծել շատ կարևոր մի բան։ Այս ավելացած 50 միլիարդը կարող է տնօրինվել մի քանի տարբերակով։ Տարբերակ 1. դա կարող է ուղղակի շուկա մտնել եւ որոշակի առևտրի շրջանառությունը մեծացնել։ Կարող է մտնել բանկային համակարգ ավանդների տեսքով։ Եվ երկու դեպքում էլ սա ըստ էության նպաստելու է աշխատանքի խրախուսման մեր քաղաքականության հաջողությանը, որովհետև եթե բանկային համակարգ մտնի, բանկային համակարգում նոր հոսքերը պիտի նպաստեն վարկերի տոկոսադրույքների նվազմանը, ինչը բնականաբար պետք է աշխուժացնի գործարար միջավայրը։ Հաջորդ կարևոր որոշումը վերաբերվում է մասնավոր տաքսիներին արտոնագրային վճարից ազատել։ Այսինքն մենք ինչ ենք ասում, եթե ասում ենք մարդը անհատ, խնդրում եմ ուշադրություն դարձրեք, խոսքը ոչ թե ընդհանրապես բոլոր տաքսիների մասին է, այլ անհատ տաքսու վարորդների մասին է։ Մենք ասում ենք, որ այդ մարդիկ որևէ վճարելու անհրաժեշտություն չունեն։ Այսինքն մարդիկ կարող են աշխատել այդ գործունեության այդ տեսակը իրականացնել առանց վճար ունենալու, առանց լիցենզիայի։ Եվ այս
որոշման շահառուները տարբեր հաշվարկներ կան, իդեպ ասեմ, դա էլ տարօրինակություններից մեկն է, որ մենք շատ հստակ չգիտենք, թե Հայաստանի Հանրապետությունում քանի հոգի է գործունեությամբ զբաղվում, բայց փորձագիտական գնահատականներով 50,000 մոտավորապես 50,000 մարդ ունեն։ Եվ ըստ էության, եթե սա գնենք 4 աշխատավարձերի տրամաբանության մեջ, կստացվի, որ Երևանում մենք այդ մարդկանց աշխատավարձը ամիսը ավելացնում ենք 12,000 դրամ, մարզերում ավելացնում ենք 8,000 դրամ։ Եվ այս ամեն ինչը շատ հետաքրքիր է քաղաքականության բացատրությունները, երբ որ մենք սա ներկայացնում ենք, շատ հետաքրքիր եւ տարօրինակ արձագանքների արժանանում։ Մենք երբ որ ասում ենք, որ աշխատանքը խրախուսում ենք, շատերը մեզ փորձում են մեղադրել, թե մենք մեր ժողովրդին մեղադրում ենք ծունության եւ չաշխատելու մեջ։ Քավլիցի այս մասին ըստ էության ես խոսել եմ վարչապետի պաշտոնում ընտրվելուց հետո արդեն երևի տասնյակ անգամ։ Մենք մեր ժողովրդին ոչ մի բանի մեջ չենք մեղադրում։ Մենք մեղադրում ենք նախորդ քաղաքական համակարգին, որ նրանք աշխատանքը խրախուսելու փոխարեն խրախուսեն են աղքատությունը։ Եվ մենք ըստ էության եւ մոնոպոլիաներով, եւ դե յուրե, եւ դե ֆակտո սահմանափակումներով ըստ էության նրանք որոշակի, այսինքն խրախուսեն են աղքատությունը։ Որտեղ մարդուն ասել են, այ դու աղքատ ես, աղքատության նպաստ ես ստանում, դու ավելի լավ մի աշխատի, որովհետև հենց որ աշխատես, մենք քեզ աղքատության նպաստի կզրկենք։ Մեր հարցը հետևյալն է, մենք ինչ ենք աշխատունակ մարդուն ընդհանրապես նպաստ տալիս։ Եթե մենք մեր քաղաքականությունը ուղղվելու է ոչ թե աշխատունակ մարդուն նպաստ տալու, պայմանով, որ եթե նա աշխատի այդ նպաստից զրկվելու է, մենք ավելի թիրախային պետք է այդ օգնությունը, այդ աջակցությունը տրամադրենք։ Օրինակ երեխային, այսինքն նպաստառուն պետք է լինի ոչ թե երեխայի աշխատունակ հայրը, որ աշխատելու պարագայում կզրկվի այդ նպաստից, այլ պետք է շահառուն լինի երեխան, որը օբյեկտիվորեն մենք գիտենք, ինքը ունի տարիք, երեխա է եւ ունի սոցիալական աջակցության կարիք։ Մենք պետք է նրան օգնենք եւ չդնենք պայման, եթե քո հայրը աշխատի, մենք քեզ կզրկենք այդ օգնությունից։ Եթե քո հայրը չի աշխատի, մենք քեզ նոր այդ օգնությունը կտանք։ Եթե քո հայրը գլխականակ կունենա, մենք քեզ այդ օգնությունը չենք տա։ Եթե քո հայրը կամ մայրը չեն ունենա գլխականակ, անասնա գլխականակ, մենք կկտրենք։ Մենք ասում ենք, որ պետք է տալ այդ օգնությունը հասցեական, թոշակառուին, անաշխատունակ մարդուն, երեխային, որպեսզի մենք ընտանենք, իսկապես օգնենք այդ ընտանիքին եւ ոչ թե այդ ընտանիքին դատապարտենք մշտական աղքատությամբ։ Եվ այս իմաստով, այս իմաստով, այո, մեր կառավարության քաղաքականությունը կա եւ լինելու է աշխատանքի խրախուսումը եւ լինելու է մենք մեր քաղաքացիներին քաջալերելու ենք, որ նրանք վեր կենան, ուղեն իրենց մեջքը, նրանք հավատան իրենց ուժերին, որ այո, իրենք կարող են արդյունք ստեղծել, եւ մենք մեր քաղաքացիներին պետք է կոչանենք, քաջալերենք, որ նրանք իրենց աղքատության եւ հուսահատ վիճակի հետ չհամակերպեն եւ ձեռնարկեն կոնկրետ քայլեր այդ վիճակը հաղթահարելու համար, իհարկե ստանձնելով եւ ճանաչելով կառավարության պարտավորությունը, որոշակի ճանապարհ եւ հնարավորություններ ստեղծելու համար այդ քաղաքացիների համար։ Եվ այս աշխատանքը խրախուսելու քաղաքականությանը զուգահեռ մենք լրջագույն սոցիալական նաև ծրագրեր ենք իրականացնում հենց 2019 թվականի բյուջեով։ Ես արդեն առիթ ունեցել եմ այս ամբյոնից ասել, որ մենք բյուջետային որոշումների արդյունքում կհասնենք մի իրավիճակի, երբ Հայաստանի Հանրապետությունում 85,000 նպաստառու եւ թոշակառու ում ստացած նպաստը եւ թոշակը գտնվում են պարենային գծից ներքև, այդ քաղաքացիները 2019 թվականին արդեն կստանան այնքան թոշակ, որ մենք համոզված կլինենք, որ նրանք առնվազն հաց, իրենց ուտելիքը, սնունդը գնելու հնարավորություն կունենան։ Երկրորդը, ես առիթ ունեցել եմ ասելու, հիմա էլ ուզում եմ ասել, որ կուտակային կենսաթոշակների համակարգի փոփոխության արդյունքում մենք արդեն իսկ բարձրացրել ենք 26,000 քաղաքացու աշխատավարձերը, այդ ընթացքում 14 միլիարդ դրամ տարեկան գումար թողնելով շրջանառության մեջ, այսինքն ոչ թե հավաքել ենք հարկ, այլ թողել ենք 14 միլիարդ դրամ ի տնօրինություն քաղաքացիներին։ Եկամտահարկի փոփոխությունների արդյունքում ավելանալու է 210,000 մարդու աշխատավարձ։
Արդեն ասացի, որ միկրոբիզնեսի հետ կապված որոշումների արդյունքում ըստ էության ավելանալու է մոտավորապես 70,000 քաղաքացիների եկամուտներ։ Մենք որոշում ենք կայացրել եւ 2019 թվականին կբարձրանան պոլիկլինիկաների 14,000 աշխատողների աշխատավարձերը։ Սա կարևոր ցուցանիշներ են ընդգծելու համար, որ մենք զուգահեռաբար հավասարակշռված առաջ ենք գնում աշխատանքը խրախուսելու եւ սոցիալական ապահովության որոշակի երաշխիքներ ստեղծելու ճանապարհով։ Բայց գլոբալ առումով, հատկապես բյուջեի քննարկման համատեքստում, իսկապես շատ կարևոր է նորից վերադառնալ բյուջեի ձևավորման մասնակիցների թնջուկին, որը նույնպես որոշակի հարցեր է առաջացնում։ Ըստ էության, իրականությունը այն է, որ հարկ վճարողի կարգավիճակ, առաջնային հարկ վճարողի կարգավիճակ Հայաստանի Հանրապետությունում ունի մոտավորապես 350,000 մարդ։ 350,000 մարդ։ Ինչ ում նկատի ունենք առաջնային հարկ վճարող ասելու։ Նկատի ունենք բոլոր այն մարդկանց, ովքեր աշխատում են մասնավոր ընկերություններում։ Ինչու ենք այսպես նկատի ունենում։ Մասնավոր կամ ոչ բյուջետային ընկերություններում, այսինքն ոչ թե սեփականության ձևն է կարևոր, ոչ բյուջետային ընկերություններում, որովհետև ըստ էության այս 350,000 մարդիկ են, ովքեր հարկեր են վճարում դրանք զրոյից ստեղծելով, որովհետև իհարկե պետական կառավարման համակարգն է, ազգային ժողովի падգամավորները նույնպես իրենց աշխատավարձերից հարկ վճարում են, բայց նրանց աշխատավարձը մյուս բոլոր բյուջետային հիմնարկների աշխատավարձը ձևավորվում է այս 350,000 հարկ վճարողների կատարած վճարումներից։ Ես խոսում եմ ֆիզիկական անձանց մասին։ Եվ մեր խնդիրն է վարել այնպիսի քաղաքականություն, որ ահա այս առաջնային հարկ վճարողների թիվը կրկնապատկվի, երապատկվի, քառապատկվի։ Ինչու, որովհետև ըստ էության մենք ունենք այնպիսի իրավիճակ, որ այս 350,000 մարդիկ իրենց որպես հարկ վճարողներ, կրկնում եմ, որպես հարկ վճարողներ, իրենց ուսերին են ըստ էության կրում ողջ պետական համակարգի անվտանգության, ճանապարհների որակի, ենթակառուցվածքների, կրթության, պետական կառավարման, ֆինանսավորման պատասխանատվությունը։ Եվ երբ որ մենք արձանագրում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում բնակվող քաղաքացիներից, Հայաստանի Հանրապետության ընտրողներից կամ աշխատունակ քաղաքացիներից, քաղաքացիների ընդամենը փոքր տոկոսն է այսպիսի գործառույթ կատարում Հայաստանի Հանրապետությունում, մենք ճշգրիտ ձևակերպում ենք այն խնդիրը, որ պետք է լուծենք։ Մենք պետք է լուծենք այդ քաղաքացիների, ելև ասում, կրկնապատկման, երապատկման, քառապատկման, հնգապատկման խնդիրը։ Եվ ես էլի եմ ուզում, խոսքը նրա մասին չէ, որ մենք որևէ մեկին մեղադրում ենք Հայաստանի քաղաքացիներին, մեղադրում ենք, այսպես ասած, չաշխատելու, հարկ չվճարելու մեջ։ Ոչ, մենք ասում ենք եղել է ուրիշ իրավիճակ, երբ որ խրախուսվել է աղքատությունը, որպեսզի ամեն ընտրությունից առաջ հնարավոր լինի կոնկրետ փողի ծախսմամբ հասնել ընտրությունների արդյունքների, մենք ասում ենք, որ բացում ենք, բացել ենք արդեն եւ բացելու ենք բոլոր հնարավորությունները։ Եվ սա արդեն քաղաքական իրողություն է, եւ մեր տնտեսական քաղաքականությունը ուղված է լինելու անհատական ջանքը խրախուսելուն, որովհետեւ էլի եմ ասում, այո, կառավարության պարտավորությունն է վարել այնպիսի քաղաքականություն, որ քաղաքացին հավատա ինքը իր ուժերին, հավատա, որ ինքը կարող է արդյունք ստեղծել, հավատա, որ ինքը կարող է լինել առավել արդյունավետ, որ ինքը իր հողը, սկսած իր հողը, իր կյանքը, իր գործունեությունը կարող է կազմակերպել արդյունավետ եւ կառավարության վրա, կառավարության քաղաքականության վրա հույս դնել, որ կառավարությունը կաջակցի այս պրոցեսին։ Եվ ահա այս համատեքստում ինձ համար առավել զարմանալի մեղադրանքը, որ ոմանք փորձում են հնչեցնել
կառավարության հասցեին դա այն է, որ մենք այսպիսով պաշտպանում ենք օլիգարխիայի կամ խոշոր բիզնեսի շահերը։ Սա ուղղակի ծիծաղելի մեղադրանք է, եւ այս մեղադրանքը առաջին անգամ հնչել է այն ժամանակ, երբ օրինակ մարզերից մեկում ես քաղաքացիների հետ շփման ժամանակ օրինակ ասացի, որ ճանապարհներից մեկը ոչխար պահել են, օրինակ։ Ես այս հետաքրքիր մեղադրանքների տեղիք տվեց, որ ոնց վարչապետը գյուղացին խորհուրդ է տալիս ոչխար պահել։ Պատկերացնու՞մ եք, աբսուրդ։ Վարչապետը գյուղացին խորհուրդ է տալիս ոչխար պահել։ Բա ի՞նչ պետք է աներ այդ տրամաբանության վարչապետը։ Հա պետք է աներ, բա գնա աղբեր ջան, ձեր բանի, ձեր մարզի դեպուտատի դռնտե դեմը վիզը ծուր կանգնի առավոտից իրիգու, դուս կգա մի օր 5000 դրամ կտա, մի օր 1000 դրամ կտա, մի օր 3000 դրամ կտա։ Այս հա կլինի ճիշտ մոտեցում։ Այս հա այնա ինչին փորձեն արել երկար ժամանակ, ոչ թե սովորեցնել, այլ պայմաններ ստեղծել, որ մարդ ուրիշ հնարավորություն չունենա։ Մենք ասել ենք մի արել, Հայաստանի են քաղաքացին, որ երկրում հեղափոխությունը արել, այդպես ծուրվից որևէ տեղ կանգնել չի կարող։ Հայաստանի քաղաքացին պետք է արդյունք ստեղծելու, ինքը իր բարեկեցությունը ապահովելու եւ իր երկրի բարեկեցությունը ապահովելու հնարավորություն ունենա։ Եվ մեզ ասում են նաեւ, թե համահարթ եկամտահարկ սահմանելով մենք էլի հարուստների կամ բիզնեսի, խոշոր բիզնեսի շահերն ենք փորձում պաշտպանել։ Ֆինանսների նախարարը արդեն ասաց, մենք այո, այսպես ասած, ունևոր հատվածին հարկելու օրակարգը ընդունում ենք, եւ հարկային օրենսդրության փոփոխության փաթեթներում մենք եկամտահարկով, այսպես ասած, բաց թողնված մասը 100%-ով կլրացնենք գույքահարկում արվող փոփոխությունների տրամաբանության մեջ, որտեղ այո, մենք կստեղծենք հնարավորություններ, որպեսզի այսպես կոչված էլիտար թաղամասերը, էլիտար թաղամասերում գտնվող էլիտար տները եւ էլիտար ունեցվածքները հարկվեն բոլորովին այլ կերպ, եւ ըստ էության մենք ունենք հաշվարկ, որ գույքահարկի, գույքահարկով հարկվող գույքի 1%-ի, 1%-ի նկատմամբ, հələ ուշադրություն դարձեք, 1%-ի նկատմամբ գույքահարկի դրույքաչափ, արդար դրույքաչափ սահմանելով մենք երկրում հավաքագրվող գույքահարկի չափը կկրկնապատկենք։ Այսինքն, եթե 1%-ը աճող գույքի, անշարժ գույքի 1%-ը մենք հարկենք այլ տրամաբանության մեջ, մենք կարող ենք կրկնապատկել գույքահարկի ծավալը։ Սա իհարկե դեռ փորձագիտական գնահատական է, ես հիմա կարող եմ թվերը այդքան ճշգրիտ չլինեմ, բայց տրամաբանությունը հետևյալն է, որովհետև մենք ըստ էության այսօր գույքահարկի ոչ արդարացի հարկման մեխանիզմ ունենք, եւ ել չեմ ասում, որ ունենք մեխանիզմ այդ հարկման մեխանիզմները շրջանցելու, նվազեցնելու եւ այդպես շարունակ։ Ընդհանուր առմամբ մեր բյուջետային ամենակարևոր խնդիրը բյուջեի եկամուտները մեծացնելն է, որովհետև մենք չենք կարող հուսալ, թե այս բյուջետային շրջանակի եւ տրամաբանության մեջ մենք կարող ենք էական եւ շրջադարձային եւ հեղափոխական փոփոխություններ ունենալ։ Մենք այն բյուջեն, որ մենք ունենք եւ ունեցել ենք, եւ այն տրամաբանությունը, այն մտքերի ընթացքը, որ գոյություն է ունեցել, մեզ իհարկե ոչ մի կերպ ձեռնտու չի, եւ մենք պետք է քայլեր ձեռնարկենք բյուջեի եկամուտները էականորեն ավելացնելու, եւ այս տրամաբանության մեջ ես ուզում եմ առանձնահատուկ կարևորել մի ցուցանիշ, դա հարկեր ՀՆԱ ցուցանիշն է, որտեղ Հայաստանը ժամանակ առ ժամանակ մի քայլ առաջ, երկու քայլ հետ տրամաբանությամբ է առաջնորդվում։ Օրինակ 2018 թվականներին հարկեր ՀՆԱ ցուցանիշը նախատեսվում է 20.3%, միջդեռ այդ նույն ժամանակահատվածում օրինակ Վրաստանում 26%։ Եվ մենք պետք է շատ կոնկրետ քայլեր ձեռնարկենք, որպեսզի հարկեր հնա ցուցանիշը բարելավենք
և ստվերային տնտեսության դեմ էականորեն պայքարեն։ Եվ մի եզրապակիչ բան եմ ուզում ասել։ Տեսեք, մենք հարկային ըստեյության շատ լայն արտոնություններ ենք տալիս։ Մասնավորապես միկրոբիզնեսի։ Եվ ենթադրենք, մենք ասում ենք կորոշենք արդյունքում 20 թե 24 միլիոնը կլինի շեմը։ Ոնց է որոշվելու, ով է 20 միլիոն, 24 միլիոն շրջանառություն ունի եւ ով 30 կամ 50 միլիոն։ Որոշվելու է ՀԴՄ-ներով, հաշվիչ դրամարկային մեքենաներով։ Եվ այսօր շատերը այս միկրոբիզնեսը շատ դեպքերում հաշվիչ դրամարկային կտրոն չտալը պատճառաբանում են նրանով, որ հարկային բեռը շատ ծանր է եւ այդ պատճառով իրենք չեն կարող ՀԴՄ տրամադրել եւ նորմալ բնականոն աշխատել։ Մենք այդ փոքր հատվածին ազատում ենք ընդհանրապես հարկերին, բայց այն նշանակում է, որ ընդհանրապես երկրում հաշվիչ դրամարկային կտրոն չտալը պետք է շատ խիստ հակազդեցության արժանանա։ Որտեղ ասենք, եթե տրամբանությամբ գնանք, կարող է պարզվի 5 հարկանի սուպերմարկետը, օրինակ մարզում տարեկան 11 միլիոն դրամի շրջանառություն ունի կամ 19 միլիոն դրամի շրջանառություն ունի, եւ դրա համար ինքը ոչ մի հարկ պիտի չվճարի։ Ահա այս նվազեցումները անելու համար մեր ուղերձը հետեւյալն է, որ որևէ մեկը եւ վաճառող եւ գնորդ չպետք է մտքով անցնի, որ ինքը կարող է հաշվիչ դրամարկային կտրոն չխփել, որովհետեւ դա կնշանակի հարված Հայաստանի Հանրապետության բյուջեի եկամուտներին։ Այո, թող շրջանառությունը հստակ արձանագրվի, եթե կպարզվի, որ փոքր բիզնես է, մենք ոչ մի խնդիր այդ մարդու հետ չունենք։ Եթե կպարզվի ոչ փոքր բիզնես է, ուրեմն լիարժեք պետք է կատարի պարտավորությունները պետական բյուջեի նկատմամբ։ Եվ ուրեմն ուզում եմ ասել, որ այս փոփոխությունները նշանակում են խստագույն մոտեցում այդ երևույթների նկատմամբ, երբ որ որևէ մեկը խոշոր միջին, թե ոչ այդքան միջին փորձում է հարկերից խուսափել, եւ մեր հանրությունը, տեսեք, երբ որ մենք ասում ենք ներառական խնդիր է, ներառող տնտեսական աճ, բյուջեն էլ է հավաքական խնդիր, որտեւ այն քաղաքացին, որ չի տրամադրում ՀԴՄ-ը, նա նպաստում է կամ ավելի ճիշտ խանգարում է, խոչընդոտ է ստեղծում մեր պետության անվտանգության մակարդակի բարձրացմանը, մեր երկրում կրթության մակարդակի եւ որակի բարձրացմանը, ենթակառուցվածքների որակի լավացմանը, թոշակների բարձրացմանը եւ այդպես շարունակ։ Այն քաղաքացին, որ որևէ խանութուն չի պահանջում այդ կտրոնը, նա նույնպես կատարում է այդ նույն գործողությունները։ Էլի եմ ասում, միչեմ հիմա կար այդ կանխավարկածը, որ ա երկրում այսքան թալանում են, այսքան կոռուպցիա կա, այսքան էս են անում, այսքան են անում, մոնոպոլիաներ կան, այսքան, բայց ինչի իրանց կարելի է այդ ամեն ինչը անել, մենք էլ մեր 1000 դրամը, մեր 5000 դրամը, հիմա չկա այդ ամեն ինչը։ Եվ եթե նույնիսկ կա որոշ տեղերում, մենաշնորներ չկա, եթե երևույթներ կան որոշ տեղերում, այդ նշանակում է մենք դա դեռևս չենք տեղորոշել, որ պահին տեղորոշենք, տեղում կոչնչացնենք։ Եվ քաղաքացիների մեր կոչն է աջակցել նաև սրանում մեզ։ Հիմա չկա այդ երևույթը եւ մենք գնում ենք, այո, հարկերի նվազեցման եւ միկրոբիզնեսի պաշտպանության ճանապարհով, բայց սա նշանակում է, որ հաշվիչ դրամակրկային կտրոն չխփելը պետք է ընկալվի որպես շատ կոնկրետ նեգատիվ արա եւ ընդ որում ոչ միայն վաճառողի, այլև գնորդի կողմից։ Որտեւ եթե մենք ուզում ենք օրինականություն, մենք պետք է հաստատենք օրինականություն։ Եթե մենք ուզում ենք արդարություն, դա պետք է լինի արդարություն։ Արդարությունը այն է, երբ որ բոլորին ա վերաբերվում, երբ որ արդարությունը վերաբերվում ա միայն ուրիշներին ոչ եւ ոչ երբեք մեզ, դա դադարում ա լինել արդարություն։ Եվ հետեւաբար, այո, ես կարծում եմ, որ մեր կառավարությունը այս 6 ամիսների ընթացքում կարողացել է կոնկրետ նախապայմաններ ապահովել եւ կարողացել է հետևողական վարել Հայաստանի Հանրապետությունում աշխատանքի խրախուսման քաղաքականություն, ներդրումների խրախուսման քաղաքականություն, եւ համոզված եմ, այսօր արդեն 2019 թվականի բյուջեով մենք ունենք դրա արդյունքները,
Նախորդ անգամ այս ամբիոնից ելույթ ունենալիս ես ցույց տվեցի այն process-ները, տնտեսության տրանսֆորմացիայի process-ները, որոնք միանշանակ դրական են եւ որոնք տեղի են ունենում եւ մենք պետք է շարունակենք այդ թվում նաեւ աշխատանքի պայմանների, աշխատավորների եւ աշխատողների իրավունքների պաշտպանության համատեքստում եւ համոզված եմ մենք կհասնենք լրջագույն արդյունքների։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ,